ԵԱԿ-ն առաջընթաց ենք գրանցել Հայաստանի հետ խաղաղության բանակցություններում եւ համաձայնագրի կնքման ուղղությամբ, հայտարարել է Ադրբեջանի նախագահի հատուկ հանձնարարությունների գծով ներկայացուցիչ Էլչին Ամիրբեկովը։ Երբեք այսքան մոտ չենք եղել դրան, այժմ երկու երկրները պատմական հնարավորություն ունեն վերջապես փակել ու թշնամանքի այդ էջը, զբաղվելու հարավային Կովկասի տարածաշրջանում իրավիճակի փոփոխությամբ եւ այն դարձնելու բարիդրացիության, կայունության եւ խաղաղության վայր, ասել է ադրբեջանցի պաշտոնյան։ Խոսելով խաղաղության պայմանագրի ստորագրման հնարավոր ժամկետների մասին, Ամիրբեկովը նշել է, որ նպատակահարմար չէ ինչ-որ ժամկետներ ասել։ Թեհրանում տեղի է ունեցել Իրանի նորընտիր նախագահի երթմնակալության արարողությունը։ Մասուդ Փեզեշկյանն իր ելույթում խոստացել է կատարել ստանձնած բոլոր պարտականությունները, պաշտպանել իրանցիների իրավունքները, երկրի սահմանները եւ քաղաքական, տնտեսական ու մշակութային անկախությունը։ Նա հայտարարել է, որ Իրանի եւ աշխարհի համար նոր հնարավորություններ են բացվել։ Թեհրանը պետք է հաղթահարի դժվարությունները եւ կայուն զարգացման ուղիներ բացի, աշխարհն էլ պետք է օգտվի այդ բացառիկ հնարավորությունից՝ Իրանի օգնությամբ լուծելու տարածաշրջանային եւ համաշխարհային խնդիրները, ասել է Փեզեշկյանը։ Իրանի նորընտիր նախագահը հավելել է, որ իր կառավարության արտաքին քաղաքականության առաջնահերթությունն է լինելու հարևան երկրների հետ հարաբերությունների բարելավումը եւ ամրապնդումը։ Մեր հարևանները չպետք է ծախսեն իրենց արժեքավոր ռեսուրսները լարվածության եւ մրցակցության համար, շեշտել է Փեզեշկյանը։ Նա նաեւ ընդգծել է, որ արտաքին դերակատարները գործ չունեն տարածաշրջանում կարգավորման եւ խաղաղության գործընթացների հետ։ Մինչև երթմնակալության արարողությունը Փեզեշկյանն ընդունել է Վրաստանի վարչապետին, Իրանական կողմի հաղորդագրության համաձայն նա ընդգծել է, որ տարածաշրջանի երկրների հետ շփումների զարգացումն Իրանի 14-րդ կառավարության առաջնահերթություններից է։ Իրակլի Կոբախիձեն նշել է, որ Իրանը տարածաշրջանում կարևոր եւ կառուցողական դեր ունի։ Նա գոհունակություն է հայտնել, որ երկու կողմ հարաբերություններում բարեկամական մթնոլորտ է տիրում։ Իրանի նախագահը նաև հեռախոսազրույց է ունեցել Ֆրանսիայի նախագահի հետ։ Էմանուել Մակրոնը հույս է հայտնել, որ նրա նախագահության օրոք Ֆրանսիայի, Եվրոպական մյուս երկրների եւ Թեհրանի հարաբերություններն ավելի կզարգանան։ Փեզեշկյանն էլ ընդգծել է փոխվստահության հիման վրա Փարիզի հետ շփումները զարգացնելու Թեհրանի պատրաստակամությունը։ Նախագահները քննարկել են նաև հակաիրանական պատժամիջոցների չեղարկման ուղղված բանակցությունները, ռուս-ուկրաինական պատերազմը, մերձավոր արևելքի հետ կապված հարցեր։ Փեզեշկյանը մտահոգություն է հայտնել Իսրայել-Լիբանան սահմանին լարվածության աճի հետ կապված, եթե Իսրայելը հարձակվի Լիբանանի վրա, դա հետևանքներ կունենա, նախազգուշացրել է Փեզեշկյանը։ Տաջիկստանի հողային կառավարման եւ գեոդեզիայի պետական կոմիտեի նախագահ Օրիվ Խոջազոդան հայտնել է, որ ներկայումս տաջիկ-ղրղզական սահմանի 94%-ը հստակեցվել է, իսկ սահմանի վիճելի հատվածների հարցի կարգավորման բանակցությունները դեռ շարունակվում են։ Կողմերի տեղագրական խմբերն այս տարվա առաջին 6 ամսվա ընթացքում հանդիպել են 12 անգամ, զգալի առաջընթաց է գրանցվել, նշել է Պաշտոնյան։ Ադրբեջանի խորհրդարանի արտահերտ ընտրությունում ԱՊՀ դիտորդական առաքելությունը կգլխավորի համագործակցության գլխավոր քարտուղարի առաջին տեղակալ Լեոնիդ Անֆիմովը։ Նշվում է, որ առաքելությունն ընդրարշավի դիտարկումն իրականացնելու է ադրբեջանական կողմի հրավերով։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը ներառված չէ այն միջազգային կազմակերպությունների ցանկում, որոնց հրավեր է ուղարկվել սեպտեմբերի 1-ին Ադրբեջանում կայանալիք խորհրդարանի արտահերտ ընտրությունում դիտորդական առաքելություն իրականացնելու համար։ Ադրբեջանական ԶԼՄ-ների տվյալով հիմնական պատճառն այն է, որ Եվրոպայի խորհուրդը իբր կանխակալ վերաբերմունք ունի Բաքվի նկատմամբ։ Հիշեցնենք, 2024 թվականի սկզբին ԵԽԽՎ-ն որոշել է չվավերացնել Ադրբեջանի պատվիրակության լիազորությունները։ Եվրահանձնաժողովը Հունգարիայից խնդրել է պարզաբանել Ռուսաստանի եւ Բելարուսի քաղաքացիների համար վիզային ռեժիմի դյուրացման վերաբերյալ որոշումը։ Կառույցի ներկայացուցիչ Անիտա Հիփերը հայտարարել է, հարկավոր է հասկանալ, արդյոք այն համապատասխանում է Եվրամիության չափանիշներին։ Ավելի վաղ մի շարք ԶԼՄ-ներ գրել էին, որ Բուդապեշտը Ռուսաստանի եւ Բելարուսի քաղաքացիներին ընդգրկել է այսպես կոչված ազգային քարտ ծրագրում։ Դրա համաձայն ծրագրի մասնակիցները կարող են աշխատանք գտնել ցանկացած ոլորտում եւ Հունգարիա տեղափոխել իրենց ընտանիքները։ Վենեսուելայում բողոքի զանգվածային ցույցեր են անցել, երբ երկրի ընտրական հանձնաժողովը հայտարարել է նախագահի ընտրությունում գործող նախագահ Նիկոլաս Մադուրոյի հաղթանակի մասին։ Մայրաքաղաք Կարակասում եւ այլ բնակավայրերում ընդդիմադիրները մեղադրում են Մադուրոյին ընտրության արդյունքները կեղծելու համար։ Ակցիայի մասնակիցների եւ ոստիկանների միջև բախումներ են եղել, իրավապահները ռետինե փամփուշտներ եւ արցունքաբեր գազ են կիրառել։ Հայտնի է զոհերի եւ վիրավորների մասին, այդ թվում իրավապահների շրջանում 700-ից ավելի մարդ ձերբակալվել է։ Կորոք քաղաքում էլ ակցիայի մասնակիցները քանդել են նախկին
նախագահ Ուգո Չավեսի արձանը։ Մադուրոն դիմել է ժողովրդին եւ հայտարարել, որ պետական հեղաշրջման փորձ է արվում։ Արգենտինան, Դոմինիկյան Հանրապետությունը, Կոստարիկան, Պանաման, Պերուն, Ուրուգվայն ու Չիլին չեն ճանաչել Վենեսուելայի նախագահի ընտրության արդյունքները։ Մադուրոյի կառավարությունն էլ որոշել է հետ կանչել իր դիվանագետներին այդ երկրներից։ Վաշինգտոնը իր հերթին կոչ է արել Վենեսուելայի իշխանությունը հրապարակել քվեարկության արդյունքները ըստ տեղամասերի։ Հակառակ դեպքում, ըստ CNN-ի, Բայդենի վարչակազմը չի բացառել նոր պատժամիջոցների սահմանումը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը շնորհավորել է Մադուրոյին վերընտրվելու կապակցությամբ։ Դիանա Գասպարյան, Լուրեր։